Մետաղի արգելապատնեշներ, պարկեր ու արգղեր։ Երևանում վերջին ամիսներին ավելացել են տնտեսվարողների եւ անհատների կողմից փողոցների որոշակի հատվածներում ավտոկայանում նապորինաբար խոչընդոտող առարկաները։ Դնոմա տեղ չկա։ Մտած տեղ կանելու ինքն էլ մի տեղ է սփակում։ Հնարավոր չի։ Չեմ կանոնում։ Իսկ եղել է որ ինքնուրույն հեռացնեք բան կոնֆլիկտ լինի այդ բանը։ Չէ, այդտեղ կոնֆլիկտ չի եղել, բայց չեմ էլ կանոնում, դե որ իրանց խանութի դեմնա կամ կաֆեի դեմնա։ Ինչ կանես։ Միաժամանակ շատացել են կարմիր գծերի համար ապօրինաբար գումար գանձող անհատները։ Ընդ որում կնաճին զուգընթաց բարձրացել են նաև ապօրինի այս ձեռնարկատիրության սակագները 200-ից 500 դրամ մինչև 15 րոպե կայանելու համար։ Կենտրոնում վայրեր կան, որտեղ սակագինը հասնում է 1000 դրամի, իսկ նախապես ամրագրման դեպքում 5000 դրամ։ Իմ թիկունքում Երևանի քաղաքապետարանի աշխատակիցները ոստիկանության հետ համատեղ իրականացնում են հերթական շրջայցը, որի ընթացքում արգրավում են ապօրինի արգելապատնեշները։ Նման գործողությունները, եթե ամենօրյա ռեժիմով չիրականացվեն, նորից կայանատեղինները կհայտնվեն որոշ անձանց տիրապետության տակ։ Սայդան փողոցը ամբողջությամբ ակրել ենք, ապա մոնտաժել ենք այս մոսկովյան պասաժները ՎՏԲ բանկի դիմացը։ Պատկերացրեք, հարկայինը հարկ հավաքում։ Ու կազմակերպված խմբավորումներ լինեն, որոնք մարդկանցից սկսեն անօրինական հարկ հավաքելը։ Դրա ավելի մինի տարբերակը հիմա տեղի է ունենում ճանապարհներին։ Վարորդների իրավունքների պաշտպանությամբ զբաղվող փաստաբան Արտակ Խաչատուրովը հիշում է, որ կարմիր գծերի ներդրումից անմիջապես հետո համայնքային իշխանությունը քաղաքական կամք ցուցաբերեց եւ Երևանից վերացան ապօրինի արգելապատնեշները։ Երբ որ սկսենք երկարացնել լուրջ դեմքով, ասենք, այ գիտեք, մեծ խնդիր է, բան, հետդ նույն մուղամիտակ սկսում են շարունակել, այո, այ տեսնում եք, մեծ խնդիր։ Այեղ դեր ինչ եք սարքել հայոց պատմություն։ Լուծեք, վերջացրեք, վերջը դուք եք հայտարարել, որ ճանապարհ համայնքին, հա։ Դուք եք սահմանել հարկեր Թուրքիա։ Դուք էլ դրան տիրություն արեք, որ ձեր հետ հավասարապես այլոք չգանձեն անօրինական հարկեր Թուրքիա։ Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի առևտրի եւ ծառայությունների վարչության պետ Հովիկ Սաֆարյանը եւս նկատում է, որ որոշ անձինք խոչընդոտներ են ստեղծում կայանատեղիներում եւ դրանք վճարովի դարձնում։ Այս իրավիճակի դեմ արդյունավետ միակ պայքարը, ըստ Սաֆարյանի, մշտական շրջայցերն են։ Մի մեթոդ գույություն, իմ կարծիքով մշտական հաճախակի հսկողություն։ Ուղղակի մեր գործառույթներն անքան շատ են, որ եթե կենտրոնանում ենք մի գործառույթի վրա, դժում է մյուս գործառույթը։ Քաղաքապետարանի ներկայացուցիչը նաև հայտնեց, որ խնդիրներ կան իրավական դաշտում։ Երբեմն հնարավոր չի լինում ապօրինի ձեռնարկատիրություն ծավալող եւ վարորդներից գումար վերցնող քաղաքացիներին տուգանել։ Ծանուսման խնդիր է առաջանում, մշտական բնակության վայր չեն ունենում, ու եթե այդ ամբողջ փուլերով էլ անցնում ենք, վերջում կայացնում ենք տուգանքի որոշում, ենթադրենք 100 000 դրամ տուգանում ենք այդ անձնավորությանը եւ չի վճարում գումար, ուղարկում ենք դատական ակտերի հարկադիր կատարման ծառայություն, ծառայությունը պատասխանում է, որ այս մարդը չունի գույք եւ բռնագանձման ենթակա որևիցե բան չունի։ Քաղաքապետարան օրերս օրենքին նախագիծ է շրջանառել, որի ընդունման դեպքում վարորդները գույնով կկարողանան տարբերակել տվյալ կայանատեղին ծառայողական է, թե ընդհանուր հիմունքներով օգտագործվող։ Ծառայողական կայանատեղիների թույլտվությունը տալիս է Երևանի ավականին, 2021-ին առնվազն 12 նման որոշում է կայացվել։ Ընդ որում տնտեսվարողները պարտավորվում են համայնքային բյուջե գումար մուծել, այլ տրանսպորտային միջոցների կայանման համար հստակ սահմանափակման ժամ է նախատեսվում, իսկ կայանատեղին պետք է ունենա աշխատակից և համապատասխան կահավորում։ Մյուս դեպքերում քաղաքացիներն ազատորեն կարող են հեռացնել ապօրինի արգելապատնեշները, պարկերն ու արկղերը և կայանեն մեքենան, ինչպես նաև որևէ գումար չտան անօրինական ձեռնարկատիրություն իրականացնող անձանց։